Աշխարհահռչակ երաժիշտ շանսոնյե Շառլ Ազնավուրի ծննդյան 100-ամյակին նվիրված միջոցառումների ընթացքում նախատեսվում էր Երևանի Ֆրանսիայի հրապարակում տեղադրել նրա հուշարձանը։ Քանդակի նախագծի ընտրության համար ստացված 37 հայտ էսքիզներից ոչ մեկը չընտրվեց։ Երևանի քաղաքապետարանը երկրորդ անգամ է արդեն Ազնավուրի արձանի համար բաց մրցույթ հայտարարում։ Նոր որոշմամբ փոխվել է նաև արձանի տեղադիրքը։ Քանդակագործ վաստակավոր նկարիչ Տիգրան Արզումանյանը հայտնեց, որ մրցույթին մասնակցելու որոշումը կայացրել երբ արձանի տեղադրման վայրը ընտրվել է Ազնավուրի հրապարակը։ Ես շատ վաղուց այդ թեմայի շուրջ Շառլ Ազնավուրի մի քանի բաներ արել եմ, տեսքիզներ բան ունեմ, հիմա աշխատում եմ դրանք հիմի բերել, տեսնենք պատասխանատվությունը շատ մեծ է։ Ըստ քանդակագործի տեղադիրքը կարևոր ազդեցություն ունի աշխատանքի ներկայացման համար։ Այն պարտադրում է, որ կոմպոզիցիոն լուծումները հենց այդ տեղի համար լինեն։ Սակայն նույնիսկ Ազնավուրի հրապարակի դեպքում հայտարարված մրցույթի պայմանները լիարժեք չեն և կան էլի դժվարություններ։ Հիմա պետք է մաքրվի որոշ բաներ, ազատվի այդ հրապարակը։ Չորս կողմից սրճարաններն եկել են, երևի այդ կրպակները հանվի, հենց Սարդի արձանտի հանվի, հենց այդ տեղից ելնելով արդեն շատ բարդ, որ ինչ կոմպոզիցիա անել։ Քաղաքապետարանը այս անգամ ավելի երկար ժամանակ է տվել Ազնավուրին արժանի կերպար կերտելու և ազատ ստեղծագործելու համար, քանի որ նախորդ մրցույթի դեպքում մասնագետները միակարծիք էին, որ լավ տարբերակներ չկան։ Մասնագիտական շրջանակը հիմնականում դա բացատրում էր այն հանգամանքով, որ Հայաստանում մոնումենտալ արձանի մասնագետներ այդքան էլ շատ չեն, և տեղադիրքի փոփոխությունը ենթադրի նաև այլ ֆիգուրատիվ կամ այլ տիպի արձանի կառուցում։ Շանսոնյեի արձանի նոր տարբերակները ներկայացնելու համար քանդակագործները շուրջ 4 ամիս ժամանակ ունեն։ Երկու փուլից բաղկացած մրցույթը կամփոփվի եկող տարվա մարտին։ Արձանը մանակերտեն պետք է լավագույնս ներկայացնի Ազնավուրին, ընդգծելով վերջին ստեղծագործական կերպարը։ Ուղարկում են երաժիշտ լուսանկար, որից հետո աշխատանքները ներկայացվում են հանձնաժողովին և հանրությանը։ Եթե այս անգամ մրցույթը հաջող անցնի և ներկայացվող աշխատանքներից մեկն ընտրվի, ապա նախատեսվում է, որ արձանը կտեղադրվի 2024 թվականի հոկտեմբերին։ Սվետլանա Ավդիշյան, ժամը լրատվական։